आज गोल्डन दासी मैं कॉम्प्लीमेंट मी ए क्यू वोर्टे अंतिमादीर यगत जामानाक այն իշխանությունը, որը ներկայում է իշխանությունը եւ եղել է դիմադիր, ամեն ինչ արել է, որպեսզի Հայաստանը փուռը տա, ամեն ինչ արել է, որ Արցախը փուռը տա, իսկ այսօր ընդդիմություն եղած այն մարդիկ, ովքեր արածվել են իշխանությունների կողմից, ես բոլոր ուժերը գործադրում են հանուն Հայաստանի, հանուն Արցախի միջազգային հարթակներում. Armen Ashatyan-ը ընդդիմադիր այն ժամանակահատվածից սկսած 18 թվականից սկսած եւս շարունակել է ծառայել իր պետությանը, օգտագործել միջազգային հարթակում իր բոլոր կապերը եւ ահա տեսեք թե ինչով է պատասխանում այսօր իշխանությունը, այն իշխանությունը, որի ժամանակ մենք ունեցանք հազարավոր զոհեր, այն իշխանությունը, որի ժամանակ մենք մոտ ենք Արցախը վերջնականապես կորցնելու, այն իշխանությունը, որի ժամանակ Հայաստանի սուվերեն տարածքը օրերի էլ ավելի շատ են գրավում, շարունակում են կրակել եւ որի հետևանքով մենք ունենում ենք զոհեր եւ վիրավորներ։ Սրանք հիմնականում քարոզում են պրոթուրքական եւ պրոադրբեջանական խաղաղություն, որը հայի մահն է, որը հայի սարսափն է, որը հայի ցավն է, որը հայի սուքն է։ Այսօր հերթական անգամ իրենք հերթական ստորքայել իրականացրեցին եւ փորձելու են վերջնականապես ազատությունից ձերկել Արմեն Աշոտյանին, իրենց համար այն իշխանության, որը ժամանակին եւ ներկայումս միշտ եղել է թռնող, ինչպես մարտի 1-ին, ինչպես նոյեմբերի 9-ի գիշերը, ինչպես ազգային ժողովում եւս, իրենք փորձելու են ես բախերը նման կերպ փոխարկել, բայց մենք այն մարդիկ, ովքեր չեն վախեցել սրանցից, ովքեր չեն վախենում եւ չեն վախենալու սրանցից, հստակ ասում են, որ կարանավորելով մեր թեր քրեական գործեր արուցելով, հետապնդումներ իրականացնելով, ոչինչ չի փոխվելու եւ մենք ունենալու ենք առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Եվ վերջում, թող Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը հիմա նայեն, որ Արմեն Աշոտյանը մենակ չի, իր կողքին են իր կուսակցական եւ ոչ միայն կուսակցական ընկերները։ Դուք մտածեք, երբ որ ձեզ մենակ հացու տողներին, ձեզ ընկեր չունեցողներին, հարազատ ու սրբություն չունեցողներին, երբ որ դատարաններով քաշտա ձեզ հանցագործությունների համար պատասխան պահանջելու համար, ձեր կողքը ոչ մեկ չի կանգնելու, անգամ Ադրբեջանի ու Թուրքիայի իշխանությունը, մենք ախտանակ ենք տանելու, մենք